Հայաստանի Հանրապետության մեծարգո վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարցը ուղղում եմ Արդարադատության նախարար Տիկին Գալյանին, Տիկին նախարար, ըստ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության ազգային ժողովի պատգամավոր կամ գործադիր մարմնում բարձր պաշտոն զբաղեցնելու համար անձը պետք է ունենա միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, եթե չեմ սխալվում, այս նորմը չի տարածվում Հայաստանի Հանրապետությունում գրանցված կուսակցությունների անդամների վրա։ Կարծում եմ այստեղ մենք ունենք անվտանգային խնդիր։ Տիկին նախարար, չեք գտնում արդյոք, որ կա օրենսդրական փոփոխության անհրաժեշտություն առ այն, որ նշված նորմը տարածվի, եթե ոչ կուսակցության անդամների, այլ պարտադիր լինի կուսակցական ղեկավարների մարմնի անդամների համար։ Հարցին կպատասխանի Արդարադատության նախարար Սրբուհի Գալյանը։ Շնորհակալություն հարցի համար։ Իրականում այդ տեսանկյունից հարցը երբևէ չենք դիտարկել։ Սահմանադրության նոր տեքստի մշակման աշխատանքների շրջանակներում անդրադարձել ենք այս պահի դրությամբ դեռ միայն այն պաշտոններին եւ այն ցենզերին, որոնք գոյություն ունեն մեր երկրում։ Իրականում կարևոր է, որ պաշտոնական ցենզի համար նախատեսվի որոշակի յուրահատկություն, միայն քաղաքացի հանդիսանալու հանգամանքով պայմանավորված, այսինքն դա է այն ֆիլտրը, ըստ որի որոշ անձինք չեն կարող զբաղեցնել բարձրաստիճան պաշտոններ մեր երկրում։ Ինչ վերաբերում է կուսակցականությանը, ապա այս առումով իհարկե միջազգային փորձ չենք ուսումնասիրել, բայց կարծում եմ, որ կարող ենք ուսումնասիրել։ Ամեն դեպքում միայն կուսակցական լինելը կարծում եմ չի կարող ենթադրել ցենզի առկայություն, բայց ղեկավար մարմինների մասով խոստանում եմ առաջիկայում միջազգային փորձի ուսումնասիրություն իրականացնել եւ կիսվել արդյունքներով։ Արձագանք։ Կարծում եմ շատ կարևոր է, որովհետեւ հենց մոտենում է ընտրությունները, ես կարծում եմ, որ այստեղ հենց բաց կա։ Շատ լավ, նկատի կունենանք, ուսումնասիրենք։